Բարի երեկո, հարգելի հայրենակիցներ, ես այժմ գտնվում եմ Ֆրանսիայի հրապարակում, այս ժամին այս հրապարակից իմ լայվ մտնելու պատճառը խոսել վաղվա մեր անելիքների մասին. Նախ երկու բառով ուզում եմ անդրադառնալ այսօր առավոտյան սկսած մեր խաղ անազանության ակցիաների մասին. Տեսակ դուք, մենք միասին Հայաստանի Հանրապետության արժանապատիվ քաղաքացիները առավոտյան 8-ից սկսեցին ավտոերթեր, տարբեր անազանության ակցիաներ և ըստ էության մեր առջև դրված խնդիրը այսօր ամբողջությամբ կատարել։ Ոստիկանության գործադրած բռնություններին, ճնշումներին, որվա ընթացքում անդրադարձել ենք, այլ առիթով դրան շատ մանրամասն կանդրադառնանք։ Հիմա ուզում եմ խոսել վաղվա մեր անելիքների մասին։ Սիրելի հայրենակիցներ, վաղը, ինչպես արդեն նախորոք հայտարարել էինք, առավոտյան 8:00-ից սկսում ենք ամբողջ մայրաքաղաքում անազանցյան բողոքի զանգվածային խաղաղ ակցիաներ։ Վաղ առավոտյան ժամը 8-ից կոչ եմ անում մեր հայրենակիցներին դուրս գալ փողոց, միանալ ակցիաներին, փակելու ենք ճանապարհները, կասեցնելու ենք երթևեկությունը, ամբողջ քաղաքը պետք է վաղ առավոտյան պարալիզացվի։ Ես դիմում եմ հանրային ծառայողներին, պետք աշխատողներին, բոլոր մեր այն քաղաքացիներին, ովքեր վաղ առավոտյան պատրաստվում են աշխատանքի գնալ, տեղեկացրեք ձեր գործատուներին, որ դուք ունեք լեգիտիմ պատճառ վաղը աշխատանքի չգնալու, որովհետև ըստ էության քաղաքը լինելու է պարալիզացված։ Դիմում եմ նաև ուսանողներին և մեր քաղաքացիներին, որ վաղը չհաճախեն դասի, որովհետև և միանան մեր պայքարին։ Սիրելի հայրենակիցներ, որն է այս անազանցության ակցիաներ իրականացնելու պատճառը և նպատակը։ Նիկոլ Փաշինյանի հեռացման հանրային պահանջը ձևակերպածը, դա այլևս ակնհայտ փաստ է, մենք այս ակցիաների, քայլերի և գործողությունների միջոցով այդ հանրային պահանջը պետք է անընդհատ և ամենօրյա ռեժիմով փաստենք, ցույց տանք, որ ինքը այլևս երկրում չունի իշխանություն, երկրում իշխանությունը այլևս պատկանում է ժողովրդին, կա իրական երկիշխանություն ու օր առաջ այս չարիքի կառավարությանը հեռացնել, ովքեր վաղուց այլևս չեն սպասարկում Հայաստանի, Արցախի և առհասարակ մեր ժողովրդի շահերը։ Սիրելի հայրենակիցներ, վաղը առավոտյան հետևեք այն բոլոր հատվածներում, որտեղ կլինեն մեր քաղաքացիները, կփակեն ճանապարհներ, իրականացնեն անազանցության բողոքի ակցիաներ, դուրս եկեք փողոց, միացեք փողոցում գտնվող ձեր քույրերին և եղբայրներին։ Իսկ մեր բոլոր այն հայրենակիցներին, ովքեր մասնակցելու են և կոչ եմ անում բոլորը մասնակցեն, զերծ մնան սադրանքներից, լինեն համախմբված, երբեք կոնֆլիկտի մեջ չբռնվեն քաղաքացիների կամ սադրիչների հետ։ Նիկոլ այսօր ունի մեկ հենարան, դա որոշ սադրիչ խմբեր են և ոստիկանական ուժերը, ձեզ վստահեցնում եմ, այսպես շարունակելու դեպքում նրանք որևէ հնարավորություն չեն ունենալու սրա իշխանությունը պահելու համար։ Ուրեմն, վաղը առավոտից, ես քիչ հետո նաև ճանապարհները փակելու, անազանցության ակցիաներ անելու հետ կապված ուղեցույց կհրապարակեմ էջում, կրկին կոչ եմ անում բոլորիդ դուրս գալ, հատուկ դիմում եմ նաև
հանրային գործիչներին, քաղաքական գործիչներին, մտավորականներին, մեր հասարակության բոլոր շերտերին շատ կարևոր է ձեր մասնակցությունը։ Բայց հստակ պետք է փաստենք, որ ժողովուրդը ամբողջությամբ դուրս է եկել փողոց, սա այլևս իշխանություն չունի մեր երկրը։ Կրկին հիշեցնում եմ, վաղ առավոտյան ժամը 8:00-ից սկսում են մասշտաբային աննազանցյան բողոքի ակցիաներ։ Սիրելի հայրենակիցներ, դուրս եկեք, միացեք, հաստեք, որ սա մեր երկրում այլևս իշխանություն չունի։ Այսքան է, ասեմ նաև, որ 8-ից սկսում են բողոքի ակցիաները, կավարտեն այն ժամանակ, երբ որ մենք կորոշենք, իսկ դրանից հետո երեկոյան 19:00-ին Ֆրանսիայի հրապարակում կրկին տեղի կունենա հանրահավաքը։ Ինձ մնացեք, լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ, սկսած գործը պետք է հասցնեն իր հաղթական ավարտին, այլ տարբերակ և այլ ճանապարհ չկա, առանց Նիկոլ Հայաստան։ Սպասում ենք վաղ առավոտյան ժամը 8-ից ձեզ փողոցում։ Հետևեք, տեսեք, որ փողոցներն են այդ ժամին շրջապատված, մայրաքաղաքի բոլոր հատվածներում տեղի են ունենալու, դուրս եկեք և միացեք։ Ինքներդ ևս նախաձեռնեք, դա կլինի մեքենաներով, կլինի 5-6 հոգով, հավաքվեք, դուք ձեր բաժին մասնակցությունը ունեցեք այս պայքարում։ Լավ մնացեք, առայժմ մինչև վաղ։ Իսկ նրանք, ներողություն մի բան էլ ավելացնեմ, նրանք, ովքեր ինչ-որ հատուկ փողոցում չեն լինի, կարող են գալ Ֆրանսիայի հրապարակ, ստեղից կձևավորվեն խմբեր և չարժվեն տարբեր ուղղություններ։ Լավ մնացեք, սիրելի հայրենակիցներ, ինչ-որ բան։